կուրծեք որպես այլես հաստատությունների ինստիտուտների շրջանակներում։ Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալություն Աստղիկ Բեդևյան, Ազատություն ռադիոկայան։ Պարոն Սիմոնյան, հարցս ձեզ եմ ուզում ուղղել։ Արդյոք սահմանադրությունը փոխելու մասին իշխանությունը մտածում է մայր օրենքից անկախության հռչակագրի հղումը հանելու համար, որտեղ խոսք կա Լեռնային Ղարաբաղի մասին, խնդրում եմ ուղիղ պատասխանել հարցին։ Եվ եթե դա Բաքվի պահանջը չէ, ինչպես ձեր թիմակիցներն են պնդում, ինչու է Ադրբեջանը թափանցիկ ակնարկներ անում իր կոչերի մասին ու ինչու հիմա խոսվեց նոր սահմանադրություն և ոչ թե փոփոխությունների մասին, որոնք տարիներով մշակվում են, ու եթե նոր սահմանադրության նախագիծ ներկայացվի, այդ հղումը կհանվի դրանից, շնորհակալ եմ։ Նախ պատասխանեմ ձեզ, որովը, երբ որ մենք ստեղծել ենք նման օրակարգային հարցի եղել է, երկի չի եղել, նմակային, չէ, տեսեք, դուք հարց եք տալիս կապված սահմանադրության հետ, ես ձեզ պատասխանում եմ, որ սահմանադրական հանձնաժողովը ստեղծվել է շատ ավելի վաղ, քան այս խոսակցությունը եղել է։ Ինչ վերաբերում է ընդհանուր այս կոնտեքստում քննարկումներին, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը հիմնելուց ի վեր իր փաստաթղթերի մեջ ունեցել է և ունի դրույթներ, որոնք, որ իմ կարծիքով պետք է վերանայվեն, հաշվի առնելով աշխարհակահաղաղական բոլոր փոփոխությունները և հաշվի առնելով վերջին իրադարձությունները։ Մենք պետք է, կրկնում սա իմ կարծիքն է, մենք պետք է հասկանանք, թե Հայաստանը ուր է գնում և ինչ նպատակներ է հետապնդում և ինչի համար է Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Արդյոք այդ գոյությունը նրա համար է, որպեսզի մենք, չգիտեմ, վերականգնենք այն պատմական մեծ հայքը, փոքր հայքը, թե դա Հայաստանի Հանրապետության անկախությունը, թե դա նրա մասին է, որ սեպտեմբերի 21-ի մասին է, որտեղ մենք ստացանք անկախություն, թե դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին է, որը որ պետք է լինի ապահով և ունենա բարեկեցիկ կյանք։ Մենք պետք է այդ հարցերի պատասխանները տանք, և ես կարծում եմ, որ այս հարցերի պատասխանները միանշանակ չեն այսօր մեր հանրության մեջ, և դրա հետևանքով նաև միանշանակ արտացոլված չեն մեր օրենսդրության մեջ։ Չի կարող Հայաստանի Հանրապետությունը լինել ամորֆ բան, որովիցե մեկը չի կարող այդ հարցում իմ հետ վիճել։ Չի կարող Հայաստանի Հանրապետության քաղաքացին չհասկանալ և չի իմանալ, թե որտեղ է սկսվում իր հայրենիքը և վերջանում։ Ես մի լուսանկար էի հրապարակել, որի համար ինձ մեղադրում են, բայց ես որպես հայ ասում եմ, որ հայկական լեռնաշխարհը այո իմ հայրենիքն է, իմ բնորանն է, բայց ես ունեմ պետություն, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, որով մենք անկախացել ենք 91 թվականին կոնկրետ սահմաններով և որի քաղաքացին ենք մենք բոլորս, և դա պետք է հասկանալի լինի և արտացոլված լինի բոլոր փաստաթղթերում։ Ինչ վերաբերում է ակնարկին, արդյոք դա Ադրբեջանի պահանջն է կամ կապ ունի Ադրբեջանի այդ բանակցությունների հետ, ես ձեզ կոչ եմ անում և մի պնդում եմ ուզում անել, այսու հետ բոլոր այն դրվակներում, որտեղ որ դուք Հայաստանի պաշտոնյաներին նման հարց կտաք, իմացեք, որ նույն հարցը բարձրացվում է Հայաստանի կողմից։ Ադրբեջանի սահմանադրությունում, ադրբեջտերում նույնպես կան դրույթներ, որոնք հայլային պետք է փոփոխվեն։ Եվ կրկնում եմ, յուրաքանչյուր բանակցություն, որը որ հայկական կողմը իրականացնում է, արվում է հայելային, այսինքն եթե կա ինչ-որ ակնարկ կամ առաջարկ ապագա խաղաղությունը ավելի ամուր դարձնելու համար, դա վերաբերելի է թե Ադրբեջանին, թե Հայաստանի Հանրապետությանը։ Ես պատասխանեցի, չէ ձեր հարցին։ Անկախության, դուք մտնում եք, ես պատասխանեմ, կպատասխանեմ, ես ներողություն եմ խնդրում, բայց համ վաղ է դրա մասին խոսալ, համ այս պայի դրությամբ նման քննարկում պաշտոնական շրջանակներում օֆիցիալ ձևով տեղի չի ունեցել, բայց ընդհանրական առումով ես կարծում եմ, ես պատասխանեցի գրեթե բոլոր հարցերին։ Հերմինե Միքայելյան, 24 News։ Հարցս ուղում եմ Պատգամավորների պալատի նախագահին, վերջին շրջանում, ինչպես նշեց նաև Ազգային ժողովի նախագահ,